Ողջույն, սիրելի մարդիկ, ինչպե՞ս եք։ Օրինակ, ես այսօր մի տեսակ շատ լավ եմ, որովհետև արևոտ եղանակ է։ Ես այսօր եկել եմ աշխատանքի։ Ոնց որ միշտ։ Ոնց որ միշտ։ Ես վերցրել եմ իմ աշխատանքային հագուստը, որպեսզի այսօր կարողանամ այս աշխատանքի անցնել և սպասարկել բարի և լավ մարդկանց։ Այսօր չի ստացվում։ Ես գնամ այսօր։ Էս ինչ կրկես է։ Տենց չեմ լարվել։ Էդ ինչ չեղավ անել։ Միշտ դու ես մեր։ Վախում եմ։ Չծխեք։ Աստված, չեմ կարող։ Չի լինում։ Սրեցիր ինչ ա եղել։ Բենզինը թափվեց։ Վախում եմ։ Աստված, ատում եմ սարքելին։ Կօգնեք, խնդրում եմ։ Ես իսկապես ունակ չեմ։ Գործից գործ։ Գործից գործ։ Ես այսօր Flash բենզալցակայանի աշխատող եմ։ Երկու հաստիկում, ի դեպ, հետո ընթացիկ կասեմ երկրորդը որն է։ Գնացինք, մի անգամից հագուստս հագնեմ և սկսենք, լավ, ամեն ինչ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ինձ կասեք որտեղ փոխվեմ։ Լավ ա սկսել ամեն ինչ։ Էս ցույց չտաք։ Նորից բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչից ենք սկսում։ Ամենաառաջինը սկսում ենք հաճախորդին ոնց պետք է մոտիկանանք։ Մոտիկանում ենք, բարև ձեզ, ինչ տիպի վառելիք ենք լիցքավորում։ Իսկ ինչ տիպի կա։ 98, այսինքն սուպեր, 95 պրեմիում, 92, հա։ 92 ռեգուլար։ Իսկ իրանք ասենք ասելու են 95, թե ասելու են սուպեր։ Տարբեր մարդիկ տարբեր ձև են ասում։ Այսինքն ինքը նույն բանն է, մեկը թվով է, մեկը անվանումով։ Հա, հարցնելուց հետո ինչ վառելիք պետք է լիցքավորենք, բացում ենք հաճախորդի ավտոմեքենայի բակը։ Մեքենա եկավ, մոտիկացեք։ Մեքենայով շատ շուտ եկավ։ Բարև ձեզ։ Ինչ վառելիք ենք լիցքավորում։ Մի քիչ եմ առաջացեք ստեղ։ Պրեմիումը ո՞րն էր։ Էս։ 95-ը։ 95-ը։ Բացեցինք։ Բոլոր մեքենաներինը նույն ձև է։ Համարյա։ Հարցնում ենք ինչքան պետք է լիցքավորենք, մոտիկանում ենք ապարատին, կապույտին սեղմում ենք, զրոյացնում է, ինքը արդեն բերեց, գումարն է գրվում, վերևը լիտրը։ Սեղմում ենք 5000, վերցնում ենք պիստոլետը, մինչև ստարտը չսեղմենք, ինքը նասոսը չի միանում։ Էսի մի քիչ բարձրացնում ենք, սպասում ենք, լիցքավորվում է։ Ինքը ստոպ է լինում, հենց այդ ինչքանով որ նշել եք։ Թիվը նշել ենք, եթե պոլնի բակ են ասում, միանգամից դնում ենք, ինքը արդեն ավտոմատ կանգնում է, էլի, որ լիցքավորվում է ընդհանուր։ I know that we've been fighting. Չեմ հասկանում ինչ ա, ոնց որ ուրիշ լեզու սովորեմ։ Պարտադիր նենց ենք փակում, որ ճտտա մի հատ։ Սուրանը չի ճտում, լավ։ Չի ճտում։ Եթե չի ճտում, չենք սպասում ճտտոցին։ Ասում ենք բարի ճանապարհ։ Շնորհակալություն, բարի ճանապարհ։ Սպասում էր, բայց ինքը որ ասեմ նենց cute էր։ Սենց նայեց, որ տիպա ասա էլի ինձ բարի ճանապարհ։ Գումարը մենք չխփեցինք, մտնում ենք ավելացնել ապրանքներ, երեք կետիկները։ Այնքան բան կա գրելու։ Ռեգուլար 520, 540 պրեմիում, 670-ը սուպերն ա, 590 դիզելն ա, 750-ը ձմեռային դիզելն ա, սեղմում ենք պրեմիումի վրա, ավելացնել։ Բոլորը լիտրերով ենք գրում։ Այստեղ լիտրն ենք գրում։ Գրում ենք։ Գիտեք ինչ կանենք, ինձ թվում է սա մի քիչ բարդ է, դուք կանեք։ Ամեն շատ հեշտ է։ Սա իմ հաղորդումն է, ես այդպես եմ որոշում։ Ինչ տեսակի վճարումներ ունենք։ Մեկը էս քարտովն է։ Քարտ կանխիկ, անկանխիկ, կտրոնով, այսինքն կտրոնով մոտիկանում են Ֆլեշի մասնաճյուղ, այնտեղից կտրոնը առնում են, հետո գալիս են ավտոմեքենան լիցքավորում են։ Կտրոնը վերցնում ենք, էլ ոչ գումար ենք վերցնում, ոչ էլ ՀԴՄ ենք խփում։ Flash Mobile ունենք, ներբեռնում են հեռախոսի մեջ, ինչ վառելիքներ հիմա որ ունենք, փաստացի, հեռախոսի մեջ կա։ Նշում են։ Առնում են։ Հա, ինչքան տարբերակ կա, հավես է։ QR կոդ ենք պահում։ Հա, դուք պահում եք։ Այստեղ 10 դրամ ավելի էժան է, էլի, այսինքն ավելի ձեռատա։ Ավելի ձեռք տվող է, ձեռնտու է։ Всё, գնացինք։ Մի հատ կասեք, այս շորը սազում ա Ֆլեշի։ Ասեք։ Շնորհակալություն։ Այս ավտոմատացի։ Չէ, չէ։ Չէ, հա։ Տղավորի շորերը, այդ ինչ աղջկական բան ես ասում։ Իսկ ամենակարևորը անվտանգության կանոններն ա, որ պետք է պահպանվի, այստեղ ունենք տախտակի վրա ներկայացված։ Չծխել։ Չծխել, կրակ չվառել, Բայց իրանք էլ չէ, այսինքն պիտի չծխեն, հենց ուղևորները։ Հա, շարժիչը միացրած չլիցքավորենք, մոտոցիկլները որ գալիս են, ինքը վրայից պետք է իջնի, նոր կատարի լիցքավորումը։ Ոյ, դուք հարցրեք, վախենալու Խի, բարև ձեզ։ 5000 պրեմիում։ 5000 պրեմիում։ Էս էր, որն set mode acure։ Եվ 5000։ 1000։ Պիստոլետը վերցնում եք, նոր սրտում ստարտ։ Ինքը չի միանա առանց վերցնելու։ Ստարտ։ Էս հա։ Չէ, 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 բաց է։ Բաց է հիմա։ Հա, Հետո դրեք։ Բրթեք։ Всё։ Հետո էս իջացնում Չէ, ենք։ բարձրացնում ենք, էսի գցում ենք։ Հա, լավ, Всё։ լավ չէի, ուշադիր չէի եղել մյուսին։ Տամ։ Քարտով ենք վճարելու։ Մի քիչ բարձրացնում եք վերև։ Էս, Չէ, էս։ Հա։ Всё։ Ասենց անել չի կարելի։ Սենց բաներ չեն կան։ Չգիտեմ, լուրջ չգիտեմ, բենզինը թափվեց։ Բայց ախր ես ինչ անեմ, որ թափվեց։ Բայց ես ինչ իմանայի, որ կթափվի։ Նանելի։ Այդ ոնց անեի, որ այդ իմ շատ անսպասելի, բայց այդ մարդը տեսավ։ Բան չասեմ։ Ուրիշ ավտո չկար։ Ոխ, ներեցեք։ Որ պիստոլետը հանում եք ու միանգամից վերև ենք Հա, պահում։ ես ոնց, հա, սենց եմ Ու հանել։ շրջում ենք իրան։ Մի րոպե, մի Էսա մի հատ քիչ գա ես հանեմ։ ցույց կտամ։ Հա, այդ պահը ինչ եմ ասում։ Մոտիկացեք։ Ինչ էս կողմից, ինչ եմ հարցնում, Բարև ձեզ։ ինչ եք Վառելիք ենք լիցքավորում։ Ու ինչ կնք։ Վայ, եկավ։ Այսօր չի ստացվում։ Եղեք, ես գնամ այսօր։ Վախում եմ։ 20 լիտր։ Բարձրացնում ենք լիտրը, Լիտր։ Ու գրեմ 20։ 20։ Մա զգույշ։ Всё։ Մի բան են չի։ Պետք է հետ տալ, ինքը նստի այստեղ։ Լավ։ Վախենալու է։ Հա, էս ենք։ Ահա։ Հիմա ոնց դուք արեք այս պահը, ես այս անգամ չանամ, մի հատ նայ։ Մենք դատարկում ենք ստեղ, խցնում ենք ու բանում։ Մուսին կանեմ հեսա։ Բարի ճանապարհ։ Բարի ճանապարհ։ Բարի ճանապարհ։ Կամ հասկացան, որ լարված եմ, կամ ճանաչեցին, ամեն դեպքում cute էիք։ Ոնց է։ Ո, լարվում եմ ահա որ։ Բարև ձեզ։ Մի քիչ էլ կառաջանաք, 5000 Գնա, պրեմիում։ գնա։ Պիտի գա, չէ՞։ Ստեղ է պրեմիումով գնա։ Ահա դու այդ կարգի արդեն լավ գիտես։ Ամեն ինչ ճիշտ է, չէ՞։ Ճիշտ է, ճիշտ է։ Հա, Всё։ Սենց։ Հա, Հա, էս ինչ կրկես է։ Ամեն ճոկա։ հա։ Հա։ Շատ եմ վախենում։ Գումեք չեմ կամ թողեմ ամեն դեպքում Խի, վախենում եմ։ կարող եք հանգիստ թողեք, ինքը ոչ միտեղ չի գնալու։ Ու շրջում ենք։ Սխալ եմ գրել։ Ինչով եք վճարում։ Հնարավոր է Flash Mobile-ին ծրագրով վճարեմ։ Հա, իհարկե, app-ով եմ ուզում վճարում։ Դե։ Ինչ արագ է։ Արագ էր։ Հա, բարի ճանապարհ, ձեզ մերսի։ Ինձ ասեցին մերսի։ Ինչ ենք, ինչ է։ Հարցրել եք։ Հարցրել ենք։ Բարև ձեզ։ Ինչ վառելիք ենք լցնում։ Պրեմիում։ Ինչքանի։ 7000 գրամ։ Շատ լավ։ Էս կողմ, էս կողմ։ Ոնց։ Լուրջ սենց չեմ լարվել ոչ մի գործից։ Հա, չգիտեմ։ Որ երևի չգիտեմ, վախենալու է։ Որտեղ ես մանավանդ գիտեմ, որ տղերքի համար մեքենան իրանց ամենակարևոր բանն է, նու որոշ տղաների։ Ու ավելի պատասխանատվություն է քո մոտ, ոչ թե լարվում ես գործից։ Պատասխանատվությունից եմ լարվում։ Չեք անջատում։ Անջատում ենք։ Խոսացրեց, մի վայրկյան, ոնց, սենց։ Սա միշտ դու ես մեր։ Սխալ եմ թափ։ Չէ, չէ։ Ուղղակի իր ավտոն լավ չի։ Փակվեց, չգիտեմ։ Բարի ճանապարհ։ Նենց վախենալու մարդ էր։ Սենց էր։ Ոյ, սիրտս կանգնեց։ Իմ փրկիչ։ Բարև ձեզ։ 2000 արդեն հարցրել ենք։ 2000։ Ոյ, էս արդեն Այ շատ տենց հաստ է։ խազել այ տենց ա լինում։ Շատ արագ միացրեցիք։ Հիմա մի բան այն չի։ Պետքա դնեք միշտ առաջինի վրա։ Չէ, շատ եք բարձրացնում։ Մի քիչ իջացրեք։ Աստված։ Լուրջ պրծամ չէի դրել ելնում։ Բարի ճանապարհ։ Պետք է մոտիկանաք այնտեղ ասեք։ Այ, չեմ կարա։ Լուրջ եմ ասում, շատ ծարորելի չեմ կարմանանում, վերջացավ։ Բարև ձեզ։ Ինչ վառելիք? 10,000-ի ռեգուլյար։ Ոյ։ Ոյ, չեմ կարում։ Սկզբից դիմաց։ Հա։ Բարի ճանապարհ։ Էդ ինչ չեղավ անել։ Զուտ պետքա էնի կողք բրթեիր։ Ես աշխատանքի մեջ էի ու լարված։ Բարև ձեզ։ Կմոտենանք։ Ռեգուլյար ինչքանի։ Ռեգուլյար երկու, էսա, չէ։ Էս ինչ տարօրինակ ձևով է, էս ինչ ձև է։ Մեկը այստեղ է։ 2000-ի ասել, չեմ հիշում։ Դու ես գործի մեջ իմ կարծիքով մոռանալու ես մեկի մի 20,000-ի Ես նոր է տեսնում, հեսա մի վայրկյան մի շեղի։ Պիստոլետը անջատում է։ Տեսեք ոնց եմ մոռանում։ Ուժս, ուժս։ Էս կողմ, չէ։ Ինչքան, հիմա ես ոնց հասկանամ։ Բարի ճանապարհ։ Ինչ։ Բենզին էլի թափեցի։ Լուրջ։ Բայց ամեն ինչ արեցի։ Սենց միանգամից քաշի էլի։ Չէ, ինքը կաթում է։ Շատ վատ, վտանգավոր բաներ եմ անում։ Մեկ էլ հա է ուզում ասել, ահա որ լուրջ խնդիր կա։ Չեմ հիշում ինչ են ասել։ Ու ես վստահ եմ, որ այս գործի մեջ լինեի, հարցնելու էի, երկու վայրկյան հետո մոռանայի ինչ են ասել։ Ես մոռացկոտության խնդիր ունեմ։ Մոռացկոտության գագաթնակետին ես դու։ Hello, darkness, my old friend. Բարև ձեզ։ Ինչ վառելիք։ Սովորականը որն է, ռեգուլյար։ Մերսի։ Տես ձևը հիշեցի սրա։ Արդեն պրոգրես ունենք։ Այս կողմինի հետ չունեմ, զգացել եք։ Բարի ճանապարհ։ Ես ուզում եմ խոսել իմ մեքենաների ճաշակի մասին։ Ես սիրում եմ այս մատվի գույնը։ Սիերի մատվի։ Նարդո Գրեյ է այս գույնը։ Շատ սիրուն է և իմ Porsche արժի ապագա անել սիերի և մատվի։ Նարդո Գրեյ։ Ես իրան միշտ տենց եմ ասելու, լավ։ Մոկրի ասֆալտ։ Մոկրի ասֆալտ։ Վայ, իմ հետևում էլ է գրած վստահիր։ Շատ սխալ բառ է գրած, վստահիր։ Չեմ հավատում, ինձ մի վստահեք, պետք չի, բայց իրենց անշուշտ։ Եթե ֆլեշում տեսնեք ինձ, մի վստահեք, եթե տեսնեք իրենց, իհարկե վստահեք։ Չէ, լավ, բայց վատ է ստացվում։ Խաբեց։ Չէ։ Արելիք, մեկ էլ պիտի խնդրեմ չծխեք։ Դրա համար կապանը փակել է։ Պրեմիում 5000-ի։ Էս ոնց հա։ Ասեմ մի ծխեք, ասում է, դե համար պատվանս փակել էի։ Փողը բա ոնց պիտի տաս, բացելով, չէ։ Բարև ձեզ։ Ինչ վառելիք ենք լցնում։ Ինչքանի։ Dark clear։ Էս ես նոր արեցի։ Չեմ հիշում։ Էս ոնց հիմա ասենք։ Всё։ Բարի ճանապարհ։ Լավն էր ասեցել։ Ինքը լավն էր։ Ես էլ տենց կանեի։ Ընկերս, տիպը։ Ջան, Իմիջիայլոց դեմ չի կարող է խոսամ։ Hello, darkness, my old Բայց ես ինչ ասեցի։ Չէ, որ ասում եք Չէ, նոր եմ ասում։ Չէ, պարզ է իրանց չէի ասի տենց։ Գիտեք ինչ էի ուզում հարցնեի, մոռացա։ Նորմալ է։ Մի վայրկյան ես է հիշում։ Մի վայրկյան։ Մոռացա ես։ Ծանոթացեք, Մերի Քոչար։ Ջղայնացա։ Էր որ դու կենդանի լինեիր։ Ինչ կենդանի կլինեիր։ Նապաստակ։ Չէ, ասեմ, Ասեմ։ ձուկ։ Երբեք չէի մտածել, որ ինձ ինչ-որ մեկը կասի ձուկ։ Չեմ ասում ձուկ քեզ։ Ես ասում եմ, որ դու ձուկ կլինեիր որպես կենդանի։ Չէ, դե ինչ անկապ կենդանի, որ ինձ ուտեին։ Բոլոր կենդանիները։ Ես առյուծ կլինեի։ Հա, львица։ Բարև ձեզ։ Ինչ եմ լցնում։ Ձեզ չենք նկարում։ Ո՞ւմ ա, որ ինձ չեք նկարում, եմ յուր ա պահը։ Ինձ նկար։ Օպար ջան, չես սերը։ Ինձ նկարի։ Ա, ուզում եմ նկարել։ Ուզում ես բացավը կանում։ Ես ասում ինձ նկար։ Այնքան մարդ եկավ, ասաց մեզ մի նկարեք դրա համար։ Ինչ ենք լցնում։ 95։ Իսկ ինչքանի։ 20,000 դրամ։ Շատ լավ։ Բակը բացում ենք։ Բակը նոր թիվը։ Լուրջ, ես սխալ ապրեցի։ Աղջիկներն ասում են սիրուն աղջիկ։ Շատ շնորհակալություն, անչափ զգացված եմ։ Ինչքանի ասել։ 20։ Չեմ հիշում։ Ես ուղղակի այսօր առաջին օրն եմ աշխատանքի։ Հաջողություն ենք ցանկանում։ Ճիշտ է, մերսի շատ։ Հետ։ Թող աշխատես, նա заправка թողնել ես համար։ Շատ շնորհակալ եմ, շատ, շատ շնորհակալ եմ։ Երգչուհի դերասանի ունի заправка։ Շնորհակալություն անչափ, սա ձեզ։ Դուք շատ լավ մարդ եք, այնքան ջղայն մարդիկ են գալիս։ Ոչ, դա հետաքրքիր չի լինի, որ լրիվ էլ լավ։ Հաստատ։ Շատ լավ մարդ է։ Ձեզ բարի ճանապարհ, շնորհակալություն։ Ասա։ Շատ լավ մարդիկ են։ Ու սենց չի նայում ինչ ես անում, դու որովհետև դրանից լարվում ես։ Ուզեց որ իրան նկարենք։ Красная поварка։ Հա, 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 հա։ Всё։ Փակա ավտոմեքենան։ Մի բան են չեմ արել երևի։ Փակա դրանից է։ Всё։ Հա։ Փակ։ Չէ, էլի էլի Չէ, եղավ։ չէ, չէ, փակ է։ Չէ, էլի եկավ հետ։ Լավ։ Շնորհակալություն։ Ներեցեք։ Բարի ճանապարհ։ Ինքը նայում է գործից, գործը հաստատ, ասես թազա գործ է կանում։ 15,000 պրեմիում, բարև ձեզ։ Բակը բացում ենք նոր։ Բարի ճանապարհ։ Ինչ ենք լցնում։ Ոչինչ։ Արդյոք մեղք է, ինչի։ Էս երկու կլապանով է երևի։ Ինչ է։ Եղա։ Ոչ մի բան։ Սա հոտ-դոգ էլ ես, չէ՞, սարքել է։ Հա, ինձ ասել են, որ կարամ գնամ ու հոտ-դոգ էլ սարքեմ։ Կարամ գնանք, սոված եմ։ Հա, կգնանք, հեսա այս հետո գնանք, լավ։ Okay։ Այս մարդկանց էլ սպասարկեմ ու գնանք։ Okay։ Այս նենց չեմ սիրում, այս լարերը։ Արդեն ունի սիրած, չսիրած բաներ, էլի։ Էս ինչ շատ են։ Բայց ասեմ քեզ վստահ ես շարժվում։ Մենակ բակն ենք մեռանում բաց։ Հա։ Չգնալ ասել որն է ուզում, բան վստահ համատը ստացվում արդեն։ Դե ես հաղորդակցվել վստահ եմ հաղորդակցվել։ Հա։ Բարի ճանապարհ։ Всё, գնանք։ Արի։ Լավ, այս մարդկանց սիրտս չի տա։ Լավ, գնացի։ Մենք էլ կգնանք։ Բալ, բալ, բալիկ, էդ ինչ ա տեսել։ Ինչ ա եղել։ Նվաց, լսար հարցրեցիր ինչ ա եղել։ Привет։ Լավ ես։ Էս ինչ սիմպատիչնի տղա ես դու։ Վայ, չէի բացել։ Oh no։ Էս ոնց հա։ Է, չի լինում։ Լավ, սենց պահեմ։ Օկա։ Էս մի հա, նայեք, մեկը լինում է, մեկը չէ։ Ինչ անեմ։ Ես քո համար եկա, է, ներսից, այնքան սիրուն տղա ես։ Նա կարելի է ձեր։ Իհարկե կարելի է։ Քեզ է ճանաչել։ Մեռնում եմ, որ իր հետ են ուզում նկարվեն։ Նայեք, ինչ սիրուն երեխա է։ Դու չպետք է երևա։ Չէ, եմ ջան, խնդրում եմ, չդնես այս պահերը։ Իրոք չեմ սիրում, որ երևում են իրանք։ Ես հիմա պետք է փոխվեմ, դառնամ այստեղի խոհարարը։ Խոհարարը։ Բաներ կսարքես։ Դե շատ է ուզում։ Հա, բայց ուղղակի գիտես, որ հիմա չենք կարող։ Որովհետև դրել ենք նտերշիկները եփվեն։ Եկանք նոր աշխատանքի։ Սա իմ տաղավարն է, բարև ձեզ։ Ոնց տեսնում եք, ես արդեն ուրիշ վերնաշապիկով եմ, ձեռնոց հա պետք, չէ՞, առաջինը։ Ու ինձ պիտի սովորացնեք, որտեղ հեսա որ հաճախորդները գան, իմանան ոնց եմ սարքելու, որտեղ դուք գնում եք, չէ՞, կեսից ոնց որ թողնում եք իմ հույսին, վստահելով ինձ։ Ամեն ինչ ասում եմ, կրկնում են։ Այո, վստահում ենք քեզ։ Ստիպել ա, էլի, դանակ կա հետևից։ Իրականում հեշտ պրոցես է, իսկ ինձ շոկ ա ստեղ, բայց շոկ ա, չէ՞։ Միացնենք գովազդման համակարգը։ Լավ, չէ, ես հիմա չեմ բողոքում, նոր եմ անցել աշխատանքի։ Մի քիչ համեստ կլինենք։ Գալիս են, ասում են, ինձ մի հատ հոտ-դոգ կտաք, ինչ հարց կարան տան։ Երևի ծանոթանանք մեր հոտ-դոգերն են։ Խոզը կետիկներով։ Ահա, հավը։ Հավը էս ուղիղներն է, որի մեջ որ չկա սենց սպիտակ գնդիկներ։ Սա միքսն է, սա խոզն է, սա հավն է։ Այո, վարունգն է։ Վարունգ։ Ստեղ Մարինացված։ Մարինացված եւ սոխը։ Okay, առաջինը կփորձարկենք Սամի վրա, որ ամեն դեպքում մի բան էլ այն չլինի, okay եմ։ Ինչի հետ է պետք ծանոթանալ։ Այն ծանոթացա, հացերն են, երկու տեսակ։ Սոուսները, Կեչուպ։ Կեչուպ, մայոնեզ։ Էս ինչ է։ Ոայ, էդի գիտես ինչ Էս ինչ սոուս է։ գույն ա, սիրուն։ Մանուշակագույն կաղամբով, բնական հումքով։ Գիտես այդ սոուսը ոնց եմ սիրում։ Հա, Շատ դե եմ քեզ սիրում։ շատ կանենք։ Հա։ Շատ համով սոուս է։ Սա, ընտիր։ Գարչիցան մեր մոտ կծու չի, քաղցր է գարչիցան։ Գարչիցան մանանեխն էր, չէ, չէ։ Չէ։ Մանանեխն էր։ Ինձ ասիք չէ, թվաց։ Հա, մանանեխ։ Հիմա մի հատով եկեք պատրաստենք բարի մարդիկ որպես Սամվելի համար։ Հիմա քեզ համար սարքում ենք ուտելիք համով։ Ես ընտրում եմ ամեն ինչ քո փոխարեն, okay։ Բայց սոխը ու այն բան։ Ես ինքս կորոշեմ, լավ։ Լավ, դու իմ համար սարքի, որ ես ուտեմ համով, կարևորը։ Հա, okay։ Ու սպասում ենք։ Սպասում ենք։ Всё, ուղղակի Հա, մի քիչ սպասում ենք։ սպասում։ Ու ես ինչ տաք, հա։ Բացում ենք սենց։ Բաց։ Վայ, բաց է։ Վերցնում ենք սա, առաջինը դնում ենք Նրբի մի րոպե, ես ինքը հաստատ չէր ուզի այդ, բայց ոչինչ։ Դնում ենք այսպես։ Միանգամից։ Всё, սկսում ենք։ Սկսում ենք։ Սոուսները։ Ոնց եք բայց ամ Կարող սենց։ ենք, կարող ենք, եթե ցանկության դեպքում ավելացնենք Հա, հաստատ ամեն ինչ ուզում ա ինձ թվում ա, վարունգ սիրում ա։ ամեն ինչ, ավելացնենք։ Իսկ ձեռքով։ Հա, ձեռնոցներով, այո։ Հիմա չէ։ Չէ։ Սոխը վերջում։ Սիրուն չարեցի։ Սիրուն է։ Հա։ Մայոնեզ։ Մի վայրկյան ստեղ բաներ տեղի ունեցան։ Բա այս ինչ ենք անում։ Այդ Տուր։ Ահա, էլի։ Հաճախորդի ցանկության դեպքում բնական։ Վայ, հա, հաճախորդը ցանկանում էր, իսկ էս ինչ շատ եղավ։ Ձեր սիրած սոխը։ Այո։ Դառնելու։ Մեծ ուրախ եմ։ Հարցնում ենք հաճախորդը ստեղ ա ուտում, թե Էստեղ եք, չէ, Հենց ուտում, որտեղ ստեղ ես չեք կարող։ նկարել։ Անուշ լինի։ Սենց ենք մոտ։ Մատուցում ենք այսպես, ես չգիտեի, ինձ օգնեց իմ աշխատակիցը, ընկերը, գործընկերը։ Շատ ախորժալի տեսք ունի, բարի ախորժակ, կարծում եմ, որ ձեր մատերն էլ հետ եք ուտել։ Ես ուրախ եմ շատ։ Կարող եք տալ ինձ, ես ինձ նկարեմ, դուք կերեք։ Ողջույն, այսօրվա օրագիրը սաղի հաղորդումը սկսվում իրականում, մինչև Սամը կուտի և իր կարծիքը կասի իմ պատրաստածի վերաբերյալ, ես ասեմ մի քանի բան, որ հասկացա այս ընթացքում։ Մինչև այստեղ գալը ես մտածում էի, որ ֆլեշը ուղղակի վառելիք մատակարարելու, այսպես ասած, վայր է, բայց հետո հասկացա, որ դրանով չի սահմանափակվում։ Եթե ճանապարհ եք ընկել, ուղղակի կարող եք գալ ֆլեշ, ուտել այս հոտ-դոգերը, համել, սուրճ խմեք և ընդամենը վայրկյանների ընթացքում վառելիքի համար Flash Mobile-ով վճարում անեք ու գնաք։ Հա, ու ամենակարևորը ինչ եմ հասկացել, որ այստեղի աշխատակիցները պետք է շատ դրական լինեն, որպեսզի մարդկանց այսպես դրական ճանապարհեն, այդ շատ հավես էր ու ինձ էլ շատ կոմֆորտ էի զգում, որովհետև ես այդպիսի մարդ եմ ու սիրում եմ, որ սպասարկման ոլորտում հենց այդպես են լինում, դրական ու այսպես լավ էներգիայով։ Այնպես որ միշտ եկեք, միշտ պատրաստ ենք Flash-ի անձնակազմով ձեզ դրական լիցքեր փոխանցել, որ գնաք ձեր ճանապարհ ընկնեք ու լավ ժամանակ ունենաք։ Շատ համով է։ Իսկ շատ ճիշտ սոուսները, որ ասի շատ է։ Լավ է, բայց շատ համով ձեռք Անուշ լինի, եթե ես ոչինչ չեմ արել։ Սխալ է։ Հիանալի, մեր 10-ից 10, չէ, 10-ից անվերջություն։ Վախում եմ։ Ինչ? Հացը վերցրու։ Վախում եմ, 4 հատ արագ ա ուզել։ Ուր է ձեռնոցը։ Երեխեք, ես վախենում եմ, ինքը արագ ա ուզում։ Ոյ։ Իսկ որ հացով եք ուզում, էս տարբերակով, թե էս։ Ու ճիշտ կողմ կա։ Ճիշտ եմ դրել ամեն ինչ։ Վայ, շատ եմ լավ, չեմ սիրում խոհանոց։ Վերցնում եմ, դնում եմ սրա մեջ։ Օ, էս ինչ տաք ա։ Ահա։ Հետո Էս ինչ նոր բաներ է, ինձ չէին ասել։ Երեխեքս, էս մարդիկ ջղայնանալու են։ Մի հատ է, դնում ենք էստեղ, ենթադրում եմ։ Էս է միքսը։ Էս ոնց բացեմ։ Յոպե, մի յոպե։ Սոուսներ ուզել են։ Չեն ասել։ Ասել են։ Սոուսներն եմ անում նոր։ Մոռացա։ Հիմա այսօր դնեմ։ Սենց ուղղակի լցնում եմ։ Ինչքան։ Գարչիցա չեմ հիշում ուզած թե չէ։ Վсё, դնում եմ, ամեն ինչ ուզել են։ Ու էս։ Հեշտ էր, Սերժը։ Մի վայրկյան։ Բայց որ մոռացել ես։ Ինչ են ուզում։ Ոնց կարաս դու իրականություն լինես մեր։ Էս մեկ։ Սենց։ Ասում են տոշում են։ Սենց։ Հա, հա, հա։ Давай, կարաս։ Սիրում, մի վայրկյան։ Տպտպացրա ձևերը։ Դե երկու հատ անախ գարչիցա, էլի։ Այո, էն նրանք էլ չէի արել, հա, լավ կանեմ։ Շատ անկեղծ։ Մայոնեզ, կեչուպ բոլորը։ Մի վայրկյան, մայոնեզ, կեչուպ։ Արա, հա, հա։ Ահա, այս երկու հատը, որ առանց գարչիցա է, խոսում է, նրանք էլ չեմ արել։ Չկարացա։ Զգացիր, կարա ես էի, օքեյ, բա։ Ահա, կարճ իմ մասին։ Շատ խնդալու համար ասեցի, նրանք չէի արել։ Այ, всё, երեք, երեխեք, ես մի բան այն չեմ արել։ Աստված, ատում եմ սարքելի բան։ Մարդը բան է, զակազ է տվել, ունդից լսում է, Աստված, ատում եմ սարքել։ Չեմ հավատում։ Չեմ կարում, կօգնեք, խնդրում եմ։ Էլի էս։ Այ դու խով մի հատ, դու բան չկա, որ չկարնես, էս ինչ թազա բաներ է։ Խոհանոց ենք խոսում։ Շունչ քաշ։ Անուշ լինի։ Ես հասկացա, որ ես կոպ չունի ինչ խոհանոց, ես չեմ ուզում։ Բայց ախր քո ձեռը համով է, բա էս մոլորակը ափսոս չի։ Ախր ես ստեղծված չեմ դրա համար։ Հարց չկա, դու ստեղծված չես դրա համար, միանշանակ։ Ես իսկապես ստեղծված չեմ։ Ես իսկապես ունակ չեմ, ասում եք, այդ տաղանդը չկա։ Ես ասում եմ, դու ես ուղղակի ինքդ քեզ հարազանում։ Հարազանում։ Իմ բառն ես օգտագործում։ Սիրում բառեր։ Բառ ես։ Ինչ եք ուզում։ Հոդոգ հավով։ Ինչ սոուսներ։ Վաու։ Ու ամեն ինչ էստեղ էս տարբերակներից։ Հա, բացի չորացած։ Բացի դրանից։ Բայց այդ ախր այնքան համով է։ Փորձել ես, վեր հացով։ Երկու հատ։ Ահա։ Էդ էլ հակառակ կողմը շատ կլցնես նեն ձևի։ Վերջ։ Երկու հատ։ Հատ է ուզել։ Չեմ կարա։ Չեմ հիշում, որ երկու հատ էր ուզել։ Մեր, սենց որ գնաց։ Չծիծաղեք իմ վրա։ Ես սա կասեմ իմ կարծիքը այս ամենի մասին։ Կարծիքով արդեն բոլորս հասկացել ենք։ Այս երեխեն էլ նույնպես։ Մատս ցաված։ Բարև ձեզ։ Ինչ ա։ Ունենք հավ, խոս ու միքս։ Որ խնդրեմ մի հատ հավով կսարքեք, մեկի էլ սուրճ եմ ուզում։ Ինձ սուրճ։ Շատ լավ։ Ես որ ասում եմ, ես խոհանոց ես կապ չունեմ։ Գիտեք, որ ես խոհանոցում չեմ սիրում ինձ դրսևորել, եւ եթե անգամ սիրեի էլ, ինձ մոտ չի ստացվում ինձ դրսևորել։ Էլ ինչ պիտի անեի, հա, սոխը։ Մենակ էս է ստացվում, էս էլ չի ստացվում։ Կարող եք գուշակել, թե որ պահերն են ինձ համար ավելի հաճելի եղել աշխատել, բնականաբար այս հատվածը։ Երկուսում էլ լարվել եմ, ուղղակի այստեղի լարվածությունը մեկը ինձ հաճելի եղել է, իսկ այնտեղինը ոչ։ Ես գնում եմ իմ բենզինը հարմար, բան, էս Դե լավ գոնե էս բան Հա դե էս անում եմ իհարկե։ Դու ես սիրուն է ծիկրակում։ Ծիկրովի։ Ծիկրակում, ծիկրակ էլ բառը դու չգիտեիր, չէ՞։ Դե ո՞րն է ծիկրակելը։ Որ սենց ծիկ է անում քեզ։ Հա, հա։ Տանելու համար, թե էստեղ եք ուտում, տանելու համար։ Դրա համար մեզ անհրաժեշտ է։ Այս մարդը կոֆե էլ էր ուզում։ Այս մարդը կոֆե էլ էր ուզում։ Ձեր Հոտ-դոգը արդեն պատրաստ է, կոֆեն 2 րոպեից մոտեցնեմ։ Ինձ այսօր շատ լավ են, այսպես ասած, վերաբերվել, որպես աշխատակից։ Գնանք որ գնանք։ Ոյ, ես հիմա շոկ ա, շատ արժեր սառույց։ Սառուցն այնց բան ա, որ Պահեցի մեջս հեսա։ Ի դեպ գործի շրջակներում մենք ձեզ համար անակնկալ ունենք, նորություններ ունենք, բայց չեմ ասի ինչ նորություններ, բայց իմացեք, որ ունենք ու հաստատ այն ձեզ դուր կգա։ Վայ, սիրո, բայց այդ ոնց իմանամ ինչքան։ Մի հատիկ։ Ամեն դեպքում շատ էի ուզում բենզալցակայանում աշխատել եւ ինձ մոտ հուսամ ստացվեց։ Կուզեմ կոմենտներ գրեք, ասեք մեկնաբանություններում, թե ոնց է ինձ մոտ ստացվել եւ չմոռանաք նոր մասնագիտությունների մասին գրել։ Դեռ առաջին օրն է իմ աշխատանքային, միսին ավելի արագ կստացվի։ Շնորհակալություն սպասելու համար։ Ես ասեցի, որ ես էս բաժինը իմը չի, դրա համար եթե դեմ չեք, արագ գնամ բենզինի մոտ։ Խնդալ է շատ բան, որ դու տենց ես, հա։ Խոհանալ, դուք հասկանում եք, ես իսկապես դրա համար չեմ ստեղծվել։ Ես իսկապես չունեմ այդ տաղանդը, ես իսկապես լարվում եմ։ Այնտեղ էլ էի լարվում, բայց գոնե այնտեղ էի լարվել, լավ, ես վերջում կասեմ։ Պակա։ Կայնի հետը տայ։ Մի դուռ փակել քո վրա։ Հագնում իմ ֆլեշի շորը, համ էլ շորն եմ հաս։ Հերոսի շորերը հագին։ Հիմա գնում ենք բենզին լցնենք։ Այ սա է իմը։ Մեր, բայց ասեցին քո աշխատանքային ժամը վերջացել է։ Հիմա։ Հա։ Բայց լավ է, գիտես որ վերջ։ Վերջ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շատ լավ էր։ Վերջ, ավարտվեց մի պատմություն։ Այսօրվա աշխատանքը, իմ աշխատանքային ժամերը մոտեցան ավարտին։ Եվ չմոռանաք բաժանորդագրվել Զուտ Լաբին, որպեսզի բաց չթողնեք մյուս թողարկումները։ Գրկեցի, սրտիկներ եմ ուղարկում եւ ձեզ համար արդեն հայտնի դարձած եւ սիրված համբույրը։